Ողջույն հարգելի հեռուստատի տողներ, որոշակի դադարից հետո սպորտի ժամը վերադառնում է Free News-ի եթեր։ Փարիզում ավարտվեցին 33-րդ ամառային օլիմպիական խաղերը։ Հայաստանը նվաճեց 3 արծաթե և 1 բրոնզե մեդալ։ Փարիզ 2024-ում մեր երկրի համար առաջին մեդալը նվաճեց սպորտային մարմնամարզության աշխարհի չեմպիոն և Եվրոպայի առաջնությունների կրկնակի ոսկե մեդալակիր Արթուր Դավթյանը, որը հենացհատկում հռչակվեց օլիմպիական փոխ-չեմպիոն։ Տաղավարում հյուրընկալել եմ սպորտային մարմնամարզության Հայաստանի ավագականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանին։ Ողջույն, պարոն Սերոփյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Սերոփյան, շնորհավորում եմ Արթուր Դավթյանի արծաթե մեդալի կապակցությամբ։ Սա իրապես մեծ նվաճում է, Հայաստանի համար առաջին մեդալն էր Փարիզի օլիմպիական խաղերում։ Ինչ կասեք մեր տղաների ելույթների մասին, նաև նշեմ, որ Վահագն Դավթյանը 6-րդն էր, ընդհանուր ամփոփենք այսպես օլիմպիական խաղերում մարմնամարզիկների արդյունքները։ Ես մեր տղաներից շատ գոհ եմ, իրանց կատարումներից, ես սկսեմ Դավթյան Վահագից, որը որակավորման փուլն էլ եզրափակիչն է, ինքալից իր ամենալավ կատարումները։ Ավել մենք չէինք էլ ակնկալում, քանի որ գիտենք մեր մրցակիցներին, կային երկու չինացի, որը բոլորը գիտեին, որ իրանք առաջ են բոլորից։ Երրորդ տեղի մար պայքարը շատ-շատ դժվար էր լինելու մեր բարդության հետ կապված, որտեղ բարդությունը մեր ավելի ցածր էր, մյուսները ունեին 3-ի 4-18-ական ավելի բարձր։ Ունենց, որ ապրի Վահագը, միջև էտ չենք ասը, բնականաբար հիմա ասեմ, ինքը ուներ վնասված, ուսի Եվրոպայի առաջնությունը, դրա համար չմասնակցեց, մոռացավ ցավը թե Վահագը, թե Արթուրը։ Այդ ամեն ինչ ուղղակի մենք մոռացել էինք, չէինք էլ ասում, բայց բնականաբար կար ու կատարեց ամենաբարձր, ամենալավ կատարումը։ Անդրադառնալով մեր Դավթյան Արթուրին, Դավթյան Արթուրը որակավորման փուլում վախացրեց մեզ բոլորիս, երկրորդ ցատկը հաջող չստացվեց, շատ վտանգավոր էր, որովհետև երկրորդ սուբդիվիզիոնից հետո ինքը 7-րդ տեղն էր, մեր մոտ լավագույն ուցիակն են եզրափակիչ, իրանից հետո կար մի սուբդիվիզիոն, որը շատ վտանգավոր էր, հանրապետությունը կար, որ կարող է եզրափակիչ չմտնի, ու մենք գիտենք ակնկալիքներ ունենք Դավթյան Արթուրից, դրա համար շատ վատ էր, փառք Աստծո, ամեն ինչը նորմալ ստացվեց, նույնը մնաց 7-րդ տեղը, ու արդեն վստահ ենք, որ եզրափակիչին ինքը ամեն ինչը կանի, այն ինչ որ կարում է։ Ամենակարևորը ինքը հասկացավ, որ իր սխալն էր, ինչ սխալ էր կատարել, եզրափակիչին ինքը կատարեց, շատ լավ կարար կատարեր, ինքը քայլ չի անում, ուղղակի ելնելով այս մրցակցությունը շատ թեժ էր, շատ վտանգավոր էր, շատ ուժեղ էր, հետո վերջինը մոտենալը, տեսնել այդ գնահատականները, բարձր գնահատականները, հոգեբանորեն շատ բարդ էր։ Ապրի ինքը ցույց տվեց, որ ինքը մարզիկա, ինքը տղամարդ մարզիկա, ու գնաց ոչ թե ինչ-որ մենակ մեդալի, ինքը գնում էր չեմպիոնության համար։ Ուղղակի ֆիլիպինցի մարզիկը շատ բարձր գնահատականներ ստացավ առաջի ցատկը, իր բարդությունը մեր Արթուրից 2 ցատկի հավասար չէր, նա բարձր էր 4-18-ական, ինչ վայա իր մոտ ստացվել էր Արթուրը Դավթյան, ինքը գրավեց 2-րդ տեղը, շատ որ նայում ենք 0-33 18-ականներով առաջի, 2-րդ, 3-րդ, սենց առաջինը մի քիչ բարձր էր, հաջող ստացեց, ես շատ գոհ եմ, ակնկալիքներ կար, կարար առաջի տեղը գրավեր, քանի որ ֆիլիպինցի մարզիկը ինքը հաղթել է, 2 ամիս առաջ հաղթել աշխարհի գավաթին, ինձ որ շատ գոհ եմ, շնորհակալ եմ բոլորից, ովքեր որ մեր կողքին էին, աջակցում էին, ուրախանում էին մեր համար։ Պարոն Սերոփյան, կանխատեսել եք եզրափակիչից առաջ, որ կարող է հիմնական մրցակիցներից մեկը բարձր ամպլիտուդով կատարել իր ցատկը, և Արթուրի այդ բարդությունը նույնպես ավելացնեք և փորձեք այդպես չեմպիոնական պայքար մղել, որ Արթուրը 5-6 էր, իրանը մեկը 6 էր, մյուսը 5-6, այս ամասին է խոսքը, 4-18-ական, այդ բարդությունը մենք բոլորս իրար լավ ճանաչում ենք, անպայման նայում ենք մրցումները, ինչպես է, ոնց է, իսկ ինչ մնում է, որ հենց տեղում, հետ կան հեշտ լիներ, բոլորը կանեին,
շատ բարդ է, այդ պետք է նախապատրաստվեն շատ տարիներ, որ բարդացնեն այդ բարդությունը։ Մենք ուզում էինք մի տարի առաջ փորձեինք այդ տարը բարդ ավելացնենք, որ 6 լիներ։ Հիմա ես ասում եմ, նորից եմ ասում, սկզբից չէ, էսի կներեք այս բառը նվնվալու պահ չէ, ուներ վնասվածներ, հարկ Աստծո, որ էլի ցավում էր, ուղղակի մոռացել ենք անում ենք, որ մենք գնայինք այդ բարդվառությունը անելու համար, մենք կունենայինք ավելի լուրջ վնասված, մեր խնդիրը մենք գիտեինք, մենք դրել ենք, որ պետք է կատարենք այս տարերը մաքրության վրա, հետո կարող է բարդը կատարեր ու ավելի շատ կորցներ, քան թե վաստակ էր, 400-ական ավելի բարձր, բայց ընկներ։ Այո, իդեպ այդպիսի դեպք եղավ, ուկրաինացի մարզիկը երբ ընկավ, ավելի բարդ էր իր վարժությունը։ 5-6 էր, բարդ էր, հա, ինքը ընկավ, ես ասեմ, ֆիլիպինցի մարզիկ հենց առաջին որակավորման փուլում, ինքը տենց լավ չի կատարի, ուղղակի իր այդ սպորտային բախտներ, որ տենց ստացվեց, ինքը այդքան լավ չի կատարի, ինքը կյանքում ինքը 15-433 գնահատական այդ ցատկով չի ստացվել, առաջին անգամ իրամուտ ստացվեց։ Այո, կարելի ասել առաջին անգամը ստացվեց հենց ամենակարևոր պահին, իդեպ նա դարձավ կրկնակի օլիմպիական չեմպիոն, և դա իրոք մեծ հաջողություն է, բայց շարունակելով մեր մարզիկների թեման, Արթուր Դավթյանը օրեր առաջ դարձավ 32 տարեկան, արդեն պատկառելի տարիք է սպորտի համար, բայց վստահ եմ Արթուրի նման կռվող պայքարող տղան դեռևս կշարունակի, արդյոք զրուցել եք նրա հետ այս թեմայով, նա պատրաստվելու է 2028 թվականի Լոս Անջելեսի օլիմպիական խաղերին, թե դեռ այդ առումով խոսակցություններ չի եղել։ Այդ առումով տենց հատուկ խոսակցություններ չի եղել, որովհետև վստահ եմ ինքը կարա, որովհետև Արթուրը 6 գործիք է կատարում, 6 գործիքով է ինքը օլիմպիական վարկանիշը ձեռք բերել, իսկ ստեղ մենք ուղղակի տարիքի հետ կապված գիչացնենք, ինքը իր գործիքը կանի, ինքը իրոք մարտիկ է, ինքը ոչ թե Լոս Անջելոս, այլ մյուսինը կարա մասնակցի, ես իրեն ճանաչում եմ, վստահ եմ, շատ կարևոր հանգամանք ես նշեմ, ունի շատ լավ ընտանիք, շատ լավ կին ունի, որը որ օգնում է, 2 երեխա ունի, շատ դեպքերում այնքան հարցեր կար, որ ուշ կոմիտկը լինում է իր ընտանիքը, տունը, տեղը, իրականին այնքան շատ հասկացող, շատ լավ անձնավորություն է, որ մարզիչներին, որ իրան օգնում է, որովհետև կարան խնդիրներ լինեն, երեխեն հիվանդանա, ինքը խնդիրներ ունի, այդ ամեն ինչը անենց է կազմակերպում, անենց շատ լավ, որ ինքը չի մտածում դրա մասին, քանի իրան կա տան մեջ օգնական, այս շատ կարևոր հանգամանք է, ինքը ես վստահ եմ, որ կմասնակցի, մենակ Աստծո առաջ չընկնենք, մարմնամարությունը շատ տրավմատիկ մարզաձև է, նորից եմ ասում, ունի վնասված ծնկի, մենք փորձենք բուժենք, եթե ամեն ինչը նորմալ լինի, մինչև 40 տարեկան ինքը կպայքարի։ Իսկ Վագն Դավթյանի մասին ինչ կարող ենք ասել, 35 տարեկան է, առաջին օլիմպիական խաղերն էին իր համար։ Այո, 35 տարեկան է, առաջին օլիմպիական խաղերն է, բավականին ինքը, ասում եմ, շատ լավ մասնակցեց, քիչ երևացել, որ ինքը այդ տարիքին է, ինքն է կպայքարի, կփորձի, ես չեմ կարող ասեմ, հիմա 28 թվին Դավթյան Վահագը ինքը կմասնակցի, առաջինը պետք է որակավորում անցնեն, թե Դավթյան Արթուրը, թե Վահագը, թե էլի ունենք մարզիկներ, այդ ընթացքում կերևա ինքն է ունի վնասված, մեր համար, ես մշտապես ասում եմ, ամենակարևորը, իրանք առողջ լինեն, որտեղ սա մարմնամարությունն է, իրանք պարապում են 5 տարեկանից, դուք պատկերացնու՞մ եք, քանի տարի ենք պարապում, 30, արդեն մեր տղաներն են, մեզ պետք են առողջ տղաներ։ Իսկ ինչ կարող եք ասել երիտասարդների մասին, մենք ունենք լավ սերունդ մարմնամարզությունում, Համլետ Մանուկյան, Մամիկոն Խաչատրյան, որոնք արդեն տիտղոսակիր են իրենց տարիքայինների շրջանում, ինչպիսի սերունդ է գալիս փոխարինելու ապագայում մեր փորձառու մարզիկներին։ Շատ ճիշտ նշեցիք, ունենք մարզիկներ, բոլորը ճանաչում են, այս մեր Դավթյան Արթուրը, Վահագը, մյուսը Մերդինյանը այդ տարիքում չունեին տենց ճանաչում, քանի որ մարզնամարությունը շատ վատ վիճակում էր, հիմա կամաց-կամաց ասենք մարզնամարությունը արդեն բարձացել է, արդեն ասենք ժպտալով ասենք երկրորդ տեղ, ինչ-որ մի տեղ մենք ուղղակի երազում ենք, մենք օլիմպիական վարկանիշ ձեռք բերենք, եզրափակիչ մտնենք, իսկ այս տղաները այո, կրկնակի աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, նույնը Մամիկոնը փող չեմպիոն, մրցանակակիր, իրանք մյուս տարի կլինեն արդեն 18 տարեկան,
չիլարան, բայց 18 տարեկանից մեր միջազգային կանոնադրությամբ 18 տարեկանում կարող են մասնակցել երիտասարդների առաջնությունները կամ մեծահասակների։ Եթե մասնակցում են երիտասարդներ, իրավունք չունեն մասնակցելու մեծահասակներ։ Պետքա դու մենք ընտրենք։ Մենք ընտրելու ենք մեծահասակները, մեծահասակներում կմասնակցեն նժույգ թափերի վրա, շատ լուրջ մրցակցություն իրանք ձեռնոց են նետելու այս վարությունների իրանց մեծահասակների առաջնություններում, Եվրոպա առաջնություններում դա կտեսնենք, կանոնադրությունը փոխվում է, ավելի այն ժամանակ մենք 10 էլեմենտ էինք անում, հիմա 8, այսինքն առաջ երիտասարդներն 8, մեծերը 10, հիմա բոլորն են անում 8, մեր վարությունները պատրաստ են, իրանք էլ խնդիրն ունեն հասունացման տարիքն է, էսի բոլոր մարզիկները ունեն այդ խնդիրները, եթե մենք կարողանանք ճիշտ ճանապարհ դնենք այդ վնասվածները, կարողանանք արագ տեմպերով բուժենք, ինչքան հնարավոր, ոնց որ մյուս երկրներում է լինում, մենք վստահ շատ լավ սերունդ ունենք, ու ավելի լավ կլինի, ժամանակը կգա, կտենանք, մեծ-մեծ խոսալ չէ, առաջի տեղեր չէ, ես չեմ սիրում, չի կարելի ասել, պետքա անել, հետո կասեն մյուսները։ Այո, կարևոր է գործով ապացուցել, որը մարզիկները միշտ ցույց են տվել և իհարկե ձեր գլխավորությամբ։ Պարոն Սերոբյան, 2027 թվականին Եվրոպայի առաջնություն ենք ընդունելու, դրա մասին գիտենք արդեն 1 տարի, ինչ աշխատանքներ են կատարվել և ինչ աշխատանքներ դեռ պետք է կատարվել, մենք ունենք այդ մարզադահլիճների խնդիր, մարզագույքի խնդիր, ինչ առաջընթաց ունենք այս առումով։ Մենք շատ խնդիրներ ունենք, ես որպես հավաքականի գլխավոր մարզիչ, մենք պատրաստվում ենք, շուտվանից ենք պատրաստվում, այ երիտասարդները ինչու են մասնակցելու մեծահասակները, որ հնարավորին ունենանք լավ թիմ, այդ ենք պատրաստում, իսկ ինչ մնում է, ամեն ինչը վստահեմ կլինի, այսօր ոչ մի դահլիճ չունենք, բայց արդեն պրոյեկտը կա, երբ կսկսեն արդեն պատրաստել, վստահ եմ գործիքներն է կլինի, ամեն ինչն է, 5 կոմպլետ կլինի, աղջիկ տղաներ, այս շատ մեծ զարգ կլինի մեր մարմնամարությանը, որ ունենք դալիճ, հետո գործիքներ, որ չունենք, մենք շատ բարդ պայմաններում ենք, պարապե ասել ենք, ձերն էլ չենք անենք, դե էտա մենք արել ենք, ու խնդիրները եղե, հիմա նոր հնացատկի կամրջակ կար, Արտուրը չէր կարում թռնել, նոր էր, պետք է ունենայինք, այս որ կունենանք մենք արդեն 5 կոմպլեկտ, մենք մոտ առոպես 20 տարի խնդիր չենք ունենա, այս երիտասարդները չեն ունենա այդ նույն խնդիրը, ինչ որ ունեն մեծահասակները, հետո մի հատ ցենց խնդրանք այս բոլորին, օլիմպիական չեմպիոն դառնալուց են մարզիկի անունով մարզադահլիճ կառուցում, օրինակ մեր Դավթյան Արթուրը, հա, երկրորդ տեղը գրավեց, երկրորդ օլիմպիական մեդալն է, աշխարհի չեմպիոն է, դուք նշեցիք շատ, արդեն ինչ կլինի, եթե մի հատ էլ մարմնամարության դահլիճ կառուցի հենց Արթուր Դավթյանի անունով, դա շատ-շատ լավ կլինի, ուղղակի թող տեսնեն, ուղղակի վաստակել են, թե չէ մարմնամարզիկները, դա Դավթյան Արթուրի համար չի արվում, մենակ այդ առումը բոլոր մարմնամարզություն սիրող ու պարապող երեխաների, մարզիկների համար, որտեղ մարմնամարության դահլիճից դուրս են գալի տարբեր սպորտաձևերի համար պիտանի մարզիկներ, դա իմ խնդրանքը կլինի, որ որովհետև կան դեպքեր, որ այո, օլիմպիական չեմպիոն չեն, բայց իրանց անունով մարզադահլիճ կառուցում, մենք գիտենք, եթե դուք էլ շատ լավ գիտեք, թող Արտուրին էլ լինի, իմ խնդրանքը կլինի, եթե լինի շատ-շատ օգտակար կլինի մեր ազգին, մարմնամարությունով կպարապեն շատերը ու ցանկացած մարզաձևի համար, թե մարդկությանը, թե հասարակությանը պիտանի մարդիկ կլինի։ Այո, իհարկե Արթուրի արծաթը ոսկուն համարժեք էր, ես կարող եմ վստահ ասել, որովհետև Արթուր Դավթյանը ջանքու եռան չխնայեց և հասավ այդ արդյունքին, նախորդ օլիմպիականին բրոնզե մեդալ, այս օլիմպիականին արծաթ և ոսկին էլ վստահ եմ, որ կլինի, և դա հիանալի նախաձեռնություն կլինի, եթե նրա անունով մարզադահլիճ լինի, դա նաև մոտիվացիա կլինի բոլոր պատանիների համար, ովքեր նոր է սկսում մարզվել։ Պարոն Սերոբյան, վերադառնալով այսպես Փարիզյան մրցահարթակ, դուք նաև 4-րդ օլիմպիական խաղերն անընդմեջ մրցավար եք, ինչ կասեք մրցավարության մասին, տարբեր մարզաձևերում այսպես մրցավարների հետ կապված անընդհատ աղմուկ է բարձանում, ըմբշամարտում, տեսանք թե ինչեր կատարվեցին մրցավարների թեթև ձեռքով,
մենք նաև մեդալներ կորցրեցինք։ Ինչ կասեք, մարմնամարզությունը մրցավարություն անելը շատ բարդ է, թե արդեն սովոր եք դուք։ Դե բնականաբար, ոնց որ ասեցիք, 4-րդ օլիմպիական խաղեր, դա է արդեն 16 տարի անում, դե դրանից առաջ էլ մոտ 20 տարի ես մրցավարություն եմ անում։ 24 տարի ես հավաքականն եմ գլխավորում, որ սկզբից սկսեցինք մենք մասնակցել մրցումների, ես հասկացա մի բան, որ պետք է ունենանք մենք մրցավար։ Առաջինը մարզիչը, մարմնամարզության մեջ պետք է հասկանա մրցավարության, այսինքն կանոնները, կանոնադրությունը, որը ցխաները չկատարի։ Դրա համար ես գնացի քննություն տվեցի, ես որպես մարզիչ իմանամ, ինչ չի կարելի, ինչ կարելի, ինչ դասավորություն, որ կարինա մարզիկներին ճիշտ վարություններ կազմեն։ Ուղղակի ես ստացվեց, մի քիչ լավ հանձնեցի, ես դառա ավելի բարձրակարգ, բան, մրցավար, ու տենց սկսեցի մրցումները դատել, ու շատ կարևոր է մարմնամարզության մեջ մրցավար լինել։ Ես ձեզ ասեմ, ես մի քիչ անհամեստություն չլինի, մրցավար կա, մրցավարներ կա։ Մրցավար կա իր կարիերայի համար, ես օբյեկտիվություն, ես օբյեկտիվ իմ մրցավարությունն անում եմ, բայց եթե իմ տղաներին փորձեն քիչ գնահատեն, ես ամեն ինչ կանեմ, եթերով չեմ ասի, որ իմ տղաները, ես դրա համար եմ, որ իրանք ստանան իրանք գնահատականը, այսքան բան, որովհետև ստե գնահատականներն ավելի սուբյեկտիվ մարզաձևա, մրցավարության ըստ կանոնադրությամբ մրցավար իրավունք ունի մի 18-ական, բարձր կամ ցածր, դրանք դա լրիվ տեղավորվում է կանոնների մեջ։ Իսկ տեսեք պայքարը ինչ էր 033, 050, ես դրա համար եմ դատում շատ կարևորը մրցավար լինելը, մրցավարության մեջ լինել, ու ոնց մարդ, որ իր կարիերայի մասին չմտածի, մտածի իր առաջին, իր երկրի, իր երեխաների արդյունքը ստանա։ Ես մարզիչ եմ, դրա համար եմ ես տենց մտածում, որ այնքան բարդ է, երբ որ դու մրցավար ես, քո տղաները մասնակցում են, էլ չեմ ասում ինչ հերա կատարում, երբ որ մենոնք անում են, ես համարյա չեմ տենում մյուսները, մի աչքով ենք ու մի աչքով ենք ունենայում, ու ցանկացած մարզաձևի, որ այդտենց անարդարությունը չլինի, ֆեդերացիաներում պետք կլինեն մեր հայաստանցիները, հայեր, որ կարենան մեր շահերը պահպանեն։ Ուրիշ տեղեր, ամեն տեղեր կան, իրանք ունեն, դրա համար հատուկ գումար են ծախսում, հատուկ ուժեր են ներդնում, որ ունենան ֆեդերացիաներում կոնկրետ մարդիկ, որպեսի այդտենց անարդարություն չլինի։ Այս շատ կարևոր է, ու վստահեմ բոլորը հասկանում են, ու աշխատանք տալու, որ լինի, մենք աշխատանք ենք տանելու, օրինակ այս տարի պետք կլինի հոկտեմբերի վերջին մեր միջազգային ֆեդերացիայի ընտրությունները, ընդը նախագաներ, մյուս, հիմա չէ, բայց նախապատրաստենք, որ մենք էլ տեղ ունենանք մարդ, անպայման շատ պետք է։ Իսկ ուրիշ մրցավարներ կան, որոնք ապագայում կարող են միջազգային հարթակում սպասարկել կարևոր մրցաշարեր Հայաստանում։ Մեր մարմնամարությունում կա, մենք հոմի մրցավար, մենակ ես չեմ, մենք ունենք մոտ 5-6 մրցավար ունենք միջազգային, այսօր ունենք տղաներ, ուղղակի գիտեք ոնց, օլիմպիական խաղեր կամ այդ որ հրավիրում են, հա, ավելի բարձրակարգով, թե կարգեր կա, ավելի բարձր կարգով մրցավարների են կանչում, հրավիրում են, իր հետ արդեն միջազգային ֆեդերացիան ա որոշում, հետո նայում են մրցավարությունը ոնց ա արել, նրանց էլ կանչում են, ավելի կարգով մեր մոտ կա 3-րդ, 4-րդ, ցենց որ ասենք, եթե դու ուզում ես մրցավարություն ներկայացնել 4-րդ կարգի, իրանք կանչում են 2-րդին, ավելի բարձրին։ Ունենք, ու նախա պատրաստելու ենք, ու երիտասարդներ են, շատ կարևորը ես խեղճացել եմ հիմա ասենց հազիվ լեզվից, անգլերեն լեզվի մասին ա խոսքը, մեր երիտասարդները, որ լեզուն իմանան, ու անպայման նախապատրաստում ենք, ես անձամբ նախապատրաստում եմ, որ ես քննությունները կտան, 4 տարի մեկ քննություն են տալի անպայման, ու կարան բարձրացնեն իրանց կարգը, որ լինեն ավելի երիտասարդներ ու ավելի ուժեղ տղաներ։ Այո, հուսանք նաև այդ հարթակում մենք առաջ խաղացումներ կունենանք։ Պարոն Սերոփյան, առաջիկայում ինչ մրցաշարեր են մեզ սպասվում օլիմպիական խաղերից հետո մեր առաջատարներին, որ հարթակում կտեսնենք։ Հիմա հանգիստ է, քանի որ ամբողջ ամառը թե մարզիկները, թե մարզիչները ուղղակի ստրես էր, շատ բարդ էր մի ամիս, հետո օլիմպիական խաղերը այդ միակ մրցումներն ա, որ որակավորում ու եզրափակիչը մոտ 7 օր ա տևում, մյուս մեր ժամանակը 2-3 օր հետո են մասնակցում, այդ լարվածությունը ուղղակի չեք պատկերացնի, ոչ մեկ չի պատկերացնի ինչ ա լինում, թողում ենք հանգիստ
նորից եմ ասում, Վահագնն էլ ամուսնացած, Արտուրն էլ ամուսնացած, Թորինն էլ իրանց ընտանիքներով, իրանց կանանց հետ, Վահագը նոր երեխեն ծնվեց գնաց մրցումների, թո տեսնեն, որտեղ իրանք իրանց ընտանիք, իրանց կանայք արժանի են, թող իրանց հետ լինեն, համ էլ վնասվածներ ունեն, թող բուժվեն, այս տարի մրցումներ չի լինելու, մյուս տարի փետրվարից մենք սկսենք արդեն աշխարհի գավաթներից։ Սպասենք նորանոր հաղթանակների, մենք այնքան ենք մեդալ նվաճել վերջին տարիներին այս մարզաձևից, որ արդեն սովոր ենք միշտ որակավորումը անցնում ենք եզրափակիչում, մեդալային այդ հատվածում առաջինից երրորդ տեղերում մեր մարզիկներն են լինում։ Շնորհակալ ենք կատարած մեծ աշխատանքի համար, միայն հաջողություններ ենք մաղթում։ Շնորհակալ եմ գնահատականի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր իմ հյուրներ սպորտային մարմնամարզության Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանը, իսկ ձեզ համար տաղավարում կրկին աշխատեց Նարեկ Արոշանյանը։ Կհանդիպենք։